Եկեք նաև քննարկենք մեր ներսի որոշակի իրողություններ, որովհետև տեսնում ենք, որ եկեղեցու, օրինակ եկեղեցու նկատմամբ այդ ճնշումները նորից վերսկսվել են, Գերագույն հոգևոր խորհրդի աշխարհիկ անդամներին կանչել են քննչական կոմիտե եւ նորից ամեն ինչ արվում է, փորձում է ամեն ինչ անել, որ նախատեսվելիք Գերագույն հոգևոր ժողովը տորպեդահարվի։ Առհասարակ, պարոն Ապետյան, մենք նաև ֆիքսում ենք, որ գործող վարչախումբը ինքը իր պարագլխի ղեկավարությամբ այլևս որևէ կերպ ըստ էության չի թաքցնում, որ ինքը ուղղակի թուրք-ադրբեջանական տանդեմի գործակալ է կամ կամակատար, իսկ քաղաքագիտական տերմինով կոլաբորանտ կառավարության ղեկավար։ Եվ այդ առումով հատկանշական էր ազգագործան պատուասի երեկվա խայտառակ ասուլիսը կառավարության նիստից հետո, որ օրինակ նույն Ցեղասպանության թանգարանի տնօրենի իր հրամանով են ազատել, որովհետև նա Վենսի հետ Արցախ է քննարկել, նաև որ նոր սահմանադրության մեջ չի լինելու անկախության հռչակագիր, որովհետև իբրև թե այդ հռչակագիրը կոնֆլիկտ հրահրող է, փաստացի հաստատվեց այն, ինչի մասին քաղաքական ընդդիմադիր շրջանակները, հասարակական վերլուծական դեմքեր, լրագրողներ տարիներ շարունակ խոսում էին, որ այս մարդը սահմանադրությունը փոխում է այս բաների համար, որովհետև կիրթ ու կառուցողական գործընկերը, ինչպես ինքն էր նշում, հանձնարարություն է տվել։ Հիմա այս ասպեկտում արդյոք սա պետության վերջնական դեմոնտաժ չի։ Այո։ Վերջնարդյունքում այո։ Իբր նոր սահմանադրություն, հետո ադրբեջանցիների վերադարձ, հետո երկու էթնիկ խմբերի միացյալ պետություն, որը լրիվ այլ խնդիրներ է լուծելու։ Այո, պետության դեմոնտաժ է։ Իսկապես դա է։ Գործընթացը հիմա գիտեք ինչ, ասենք այսպես, պետությունները կռվում են մարտի դաշտում։ Խնդիր կա, ենթադրենք, հաղթել, հաղթող կողմը խնդիր է դրել գրավել այդ պետության մայրաքաղաքը, կառավարության շենքը, ստիպել ստորագրել կապիտուլյացիա։ Եթե դրանից հետո նվաճված երկրի քաղաքացիները կամ ժողովուրդը սրի չեն քաշվելու, այսինքն ֆիզիկապես չեն ոչնչացվելու, ապա հաղթող կողմը ինքն է այդ տարածքը կառավարում ամբողջովին իր պայմաններով, իր դրած վարչակազմով եւ իր տեսլականով, թե պետություն կոչված ինչքան պիտի գոյատևի։ Հիմա Ադրբեջանն ու Թուրքիան այդպիսի ծրագիր Հայաստանի վրա դրել են։ Այս տարածքը, այս պահին արկա աշխարհական այս իրողությունների ֆոնին իրեն գնահատում են, ինչ կարող են անել։ Անել հետևյալը. նոր սահմանադրություն, ռուսական ռազմական եւ տնտեսական ներկայության զրոյացում էստեղ, Հայաստանը ամբողջովին Թուրքիայի Ադրբեջանի հետ տնտեսապես կապում, 300,000 չէ 1 միլիոն մարդ եւ ավել գալիս են էստեղ, Հայաստանի կեսը դառնում է ադրբեջանցիներով բնակեցված, առանց բանակ, անվտանգության երաշխավորը Թուրքիան ու Ադրբեջանն են կանգնում այս տարածքի։ Ալեքսանդրապոլի պայմանագիր մեծ հաշվով վերջնարդյունքում գալու է Ալեքսանդրապոլի պայմանագիր 10,000 քառակուսի կիլոմետր։ Եթե այդպես, կարող է միացյալ պետություն լինի, այնպես լինի, որ հայերը աշճանաբար այստեղից լքեն։ Այսինքն ադրբեջանցիների քանակը շատանա, հայերենը կչանա։ Եվ վերջնարդյունքում ասենք դու դառնաս մի 100,000 այս տարածքի վրա, ասենք 2-3-4 միլիոնանոց ադրբեջանցիներ, ու վերջ թեման փակվեց։ Այսինքն էս էլ է նվաճման ձև։ Այնպես չի որ նվաճում միայն տակ պատերազմով գալիս ես հաղթում ես, դրոշը դնում ես պարտված երկրի կառավարության կամ կառավարման շենքի վրա, ասում ես ես հաղթեցի, հիմա ինչ ասեմ արեք։ Սա էլ է նվաճման ձև։ Իսկ ինչու ոչ։ Եվ հիմա մեր դիմաց գնում է եւ տնտեսական եւ տեղեկատվական պատերազմ։ Իրականում տակ գետնի վրա չկա պատերազմ, որը սառեցված է, չի վերջացած, ոչ մի բանը չի ստորագրված, ճիշտ է, բայց գնում է տնտեսական եւ տեղեկատվական պատերազմ, որ Հայաստանը Թուրքիայի Ադրբեջանի տնտեսական
տիրույթում կամ կառավարման ներս լինի, կարծում եմ, որ ոչ մեկի մոտ գաղտնիք չի, չէ՞։ Ասել են ընդհանուր էներգետիկ համակարգ։ Հեծը վերցնում են, վերջին հաշվով դա դառնալու Թուրքիան ու Ադրբեջանը։ Երկաթուղու կառավարումը վերցնելու են, ատոմականը, որը 30-40% քո հոսանքի արտադրության էներգետիկ ինքնիշխանությունը ապահովում փակելու են, նստածնելու են ադրբեջանական գազի վրա։ Տնտեսապես առևտուր, գյուղատնտեսության, ասենք արտադրանք եւ այլն դառնալու է Թուրքիան։ Թուրքիան նվաճելու է, սահմանը բացիր, Հայաստանը գյուղատնտեսությունը երկրորդորում մեռնելու է, դա ասեմ իմանաք։ Որտեվ շատ էժան բերելու են լցնել, նույնիսկ եթե իրենք մինուսով էլ լինեն, բայց այդպես չի, իրանց գյուղմթերքը շատ էժան է, ինքնարժեքը ցածր է։ Բերելու են լցնեն, քո գյուղացին ինչ անել, հողը կոպեկներով ծախելու, առանցնել վարկերի տակ կքված է, չէ՞, բանկերից վերցած։ Բանկերն էլ 2 կոպեկ աշխատելով վաճառել են Թուրքիան, հեսա քեզ տարածքին նվաճում։ Իդեպ այպես ինչպես Աջարյան արեցին։ Աջարյանն էս ծանր վիճակում է։ Վրաստանի տարածք կա, բայց այդտեղ վրացի քաշ չեն լուծում, ասեմ իմանաք։ Հենույնը ստեղ ալնելու։ Այնտեղ Թուրքիան ստեղ էլ Ադրբեջանից են գալու լուծվի։ Մի կողմից մյուս կողմից Թուրքիայից են գալու։ Հուսով թեման փակվեց։